Նիկոլ, նայի քո նմանակին է Սահակաշվիլուն, նայի Սահակաշվիլուն խղճա քեզ։ Քո վերջը լինելու է երևի ավելի վատ, նայի Սահակաշվիլուն։ Որտեղ Նիկոլը ամենաառաջին ինքնիշխանությունը ոչնչացնողն է Հայաստանում։ Նիկոլը անկախությունը Հայաստանի ուրեմն ոտնակով անողն է։ Նիկոլը Հայաստանի տարածքային ամբողջականությունը ոչնչացնողն է։ Էլ որ ասենք, այսինքն ով այս աշխարհում խոսա, նույնիսկ թուրքերը կարան խոսան Հայաստանի անկախություն ինքնիշխանության մասին, բայց Նիկոլը չի կարա խոսել։ Մեզ վրա պարզապես թքում են թուրքերը և սրանք վախենում են միած ծպուն հան։ Ոչ մի միջազգային հարթակում վախենում են սրանք ծպուն հանել։ Այն որ մենք ՄԱԿ-ի անդամ ենք, չգիտեմ, Եվրոպայի խորհրդի անդամ ենք, ԵՄ-ի հետ ունենք ասոցացված պայմանագիր և այլ, չգիտեմ, հազարը մի տեղ անդամ ենք, արդյունքը։ Սրանք Արցախ բառներ են վախենում արտաքին։ Սրանք ծախել են Արցախը, գնացել է գլուխը բան արել Ալիևի առաջ, ոտերը պաչել է կոշիկները, ասել Արցախը քոննա։ Ինչ ուզում ես արա։ Նիկոլը շատ լավ հասկանում է, որ իր դավաճանական ծրագիրը չի անցնել։ Չի անցնել։ Չի կարող հայ ժողովուրդը ինքն իրեն դատապարտել երկրորդ ցեղասպանությանը։